Իրան կատարած պաշտոնական այցի առաջին օրվա վերջին հանդիպումը վարչապետ Նիկոլ Փաշինյանը Տիկին Աննա Հակոբյանի եւ իր գլխավորած կառավարական պատվիրակության հետ ունեցել է տեղի հայ համայնքի հետ։ Հանդիպումը կայացել է Թեհրանի Արարատ մարզամշակութային միությունում։ Վարչապետ Փաշինյանի հետ հանդիպմանը ներկային եղել հազարավոր իրանահայեր, ովքեր Հայաստանի կառավարության ղեկավարին ողջունել են մեծ ոգևորությամբ, ջերմությամբ ու ծափողջույններով։ Ողջունելով Իրանահայ համայնքի ներկայացուցիչներին Նիկոլ Փաշինյանը մասնավորապես նշել է, որ մեծ պատիվ է այդտեղ գտնվելը մաքուր հայկական, մաքուր հայաստանյան, մաքուր ընտանեկան և մաքուր հարազատ մթնոլորտում։ Հայաստանի Հանրապետությունում սփյուռքի հետ կապված հարցերում կարող են լինել քննարկումներ, բանավեճեր, տարբեր մոտեցումներ և տեսակետներ, բայց ես ուզում եմ մի շատ կոնկրետ խնդիր դնել մեր բոլորի առաջ, առաջին հերթին իհարկե մեր կառավարության առաջ եւ առաջին հերթին իհարկե անձամբ իմ առաջ։ Պիտի բացառել այնպիսի գործողությունները, որոնք որևէ կերպ կասկածի տակ կդնեն այն բացառիկ ազգային միասնությունը, որ այսօր վայելում է հայ ժողովուրդը Հայաստանում, Իրանում եւ իսկյուրս աշխարհի։ Այդ միասնությունը ամենակարևոր ձեռքբերումն է եւ հաղթանակը։ Եվ այդ միասնությունը դուրս է ցանկացած հարցից, ցանկացած քաղաքական շահից, մեր ունեցած ցանկացած կուսակցական շահից։ Մեր ազգային միասնությունը վեր է ամեն ինչից եւ մենք բոլորս ծառայում ենք այդ ազգային միասնությանը։ Այնուհետև վարչապետ Փաշինյանը պատասխանել է ներկաների մի շարք հարցերին, որոնք վերաբերել են Հայաստան-Սփյուռք հարաբերությունների ամրապնդմանը, Իրան կատարած այցին և բանակցությունների արդյունքներին, Հայաստանի կառավարության առաջնահերթություններին և այլ թեմաների։ Շնորհակալ եմ շատ հարցի համար։ Այդ շատ կարևոր հարց է եւ ես ուրախ եմ, որ երկու օր առաջ այդ հարցը քննարկեցինք ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի և Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս Արամ առաջինի հետ Երևանում, և ես շատ մանրամասն ներկայացրեցի այն մտածումները, որ ունեմ այդ կապակցությամբ, և իմ տպավորությամբ վեհապար հայրապետների բոլոր մտավախությունները այդ խնդրի կապակցությամբ փարատվեցին։ Ես հիմա փորձեմ հնարավորինս կարճ նաև ձեզ ներկայացնել, թե ինչ է մեր մտածածը։ Այո, մենք մտադիրենք մեր փոփոխությունների արդյունքում ինչ տեղի կունենա։ Ես վերջից գամ ամենակարևորից, հետո ըստ էության Հայաստանի Հանրապետությունում հիմա, մինչև հիմա սփյուռքի հետ հարաբերությունների պատասխանատու համարվում էր նախարար, այսինքն այդ մարդը սփյուռքի նախարար իր կարգավիճակով նախարար էր։ Հայաստանում կա ևս 16 նախարար և փոփոխություններից հետո կլինի
12 նախարար Հայաստանի Հանրապետությունում։ Մեր ընդհանրապես սկզբից, երբ որ մենք խոսում ենք այս process-ի մասին, ասում էին, որ այ մենք կարծես թե Սփյուռքի հետ հարաբերությունների մակարդակը իջեցնում են։ Իրականում տեղի է ունենում հակառակը։ Հայաստանում մեր մտածած փոփոխություններն իրականացնելու դեպքում Հայաստանի Հանրապետությունում Սփյուռքի հիմնադրվելու է Սփյուռքի հարցերով զբաղվող բացառիկ պաշտոնյա։ Այդպիսի երկրորդ պաշտոնը Հայաստանի Հանրապետությունում չի լինելու, եւ այդ հարցով զբաղվելու է Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարը։ Այսինքն այդպիսի երկրորդ պաշտոն Հայաստանի Հանրապետությունում չի լինելու, եւ սրանով մենք ընդգծելու ենք այդ կարգավիճակի բացառիկ կարևորությունը, եւ դրանով ընդգծելու ենք Սփյուռքի հետ հարաբերությունների բացառիկ կարևորությունը։ Ինչ պրոբլեմ կար Սփյուռքի նախարարության հետ։ Պրոբլեմը այն է, որ ըստ էության Սփյուռքի հետ հարաբերությունների հարաբերություններով գործառույթներ ունեն բոլոր նախարարությունները, մասնավորապես կրթության եւ գիտության նախարարությունը, մշակույթի նախարարությունը, ներդրումների նախարարությունը, բոլոր նախարարությունները առնչվում են Սփյուռքի եւ սփյուռքյան կազմակերպությունների հետ։ Բացառության կարգով ասեմ, ես Երևանից եկել եմ այսօր միայն այս ավիքնտեղելու համար որովհետև որոշ խնդիրներ կան, գերակա խնդիրներ, որ Հայաստան Հանրապետության կառավարության դեմ հարկային խնդիրներ կան, մենք էլ մեր քայլը անելով, ձեր հայտնի քայլը անելով, որոշ լուծումներով ենք առաջարկելու այդ հարցերի շուրջ։ Հավոս, որ որոշ իրադարձություններում եղել են որոշակի դրական պատասխաններ կա, բայց ճիշտ է, ամբողջովին եղել է, բայց միջին հողարկները դեռ սպասում են վերևի արձագանքի, եւ արձագանքը չի փոխանցում, հարցերը չի փոխանցում, ինչեր վերև որ արձագանքն է լինի։ Նման հարցերի շուրջ ու մեր այդ կազմակերպել լինի հնարավորություն ունենան պետք Երևանում, նման կամ ձեր տեղակալներից որևէ մեկը։ Ես անպայման կկազմակերպեմ, հիմա ես կխնդրեմ, որ ձեր հեռախոսի համարը կվերցնեն, պարոն Թաշյան, խնդրում եմ հեռախոսի համարը վերցրեք։ Եթե պատիվտակ մի ադիրարետ զելքի անել։ Հաճույքով, հաճույքով։ Այդ լավ միտք տվեցիք։ Լավ միտք տվեցիք, եկեք զելքի անենք իրոք իրարետ։ Բոլորով, բոլորով ժողովուրդ։ Չեք տեղավորում ախր կադրի մեջ։ Մի քիչ խտած ենք էլի Շարունակվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի պաշտոնական այցն Իրանի Իսլամական Հանրապետություն։ Կառավարության ղեկավարը Տիկնոջ Աննա Հակոբյանի եւ իր գլխավորած կառավարական պատվիրակության հետ փետրվարի 28-ի առավոտյան Թերանից մեկնել է Սպահան։ Նիկոլ Փաշինյանը Սպահանի նահանգապետ Աբաս Ռեզայի ուղեկցությամբ այցելել է Նախշևեջահան հրապարակ, որը համարվում է քաղաքի կենտրոնական հրապարակը, որտեղ տեղակայված են հոգևոր եւ մշակութային տարբեր կառույցներ։ Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը եղել են իմամի Շեյխ Լոթֆոլհա մսկիտներում Ալի Քաբու պալատում եւ Քեսարիե բազարիում։ Շրջայցի ընթացքում նրանք ծանոթացել են իրանական հոգեվոր եւ մշակութային կառույցների պատմությանը։ Նիկոլ Փաշինյանն Աբաս Ռեզայիի հետ աշխատանքային ճաշի ընթացքում կարեւորել է Իրանի նահանգների եւ Հայաստանի մարզերի միջև համագործակցությունը, ինչին հատկապես կնպաստեն փոխադարձ այցելությունները, բարեկամական կապերի ստեղծումը, գործնական քայլերի իրականացումը։ Սպահանի նահանգապետը շնորհակալություն է հայտնել Հայաստանի վարչապետին իրենց նահանգ այցելելու համար եւ բարձր նահատել Սպահանի հայ համայնքի դերը նահանգի զարգացման գործում։ Կառավարության նիստն այսօր փոխվարչապետ ներվարում Սունգայիթի Զոհերի հիշատակը հարգող 1 րոպե լռությամբ գործադիրը սկսեց աշխատանքը։ Սունգայիթում ջարդերը այն օրինակներից են, երբ էթնիկ եվրասիական հողի վրա թիրախավորվել են մեր հայրենակիցները, նման դեպքերը եզակի չեն եղել մեր պատմության մեջ, և ես կարծում եմ պատմությունից մենք մեր դասերը սերտել ենք։
Նիստը շարունակեցին, լավ լուրով կառավարությունը կհեշտացնի պտուղ բանջարեղեն եւ խաղող վերամշակող տնտեսվարողներին տրամադրվող նպատակային վարկերի տոկոսադրույքի սուբսիդավորման գործընթացը։ Կավելանա տրամադրվող վարկերի վերին շեմը, ինչպես նաեւ գյուղատնտեսական աշխատանքների կատարելու նպատակով գյուղացիական տնտեսություններին կտրամադրվի կանխավճար։ Սուբսիդավորումից օգտվելու հնարավորություն կընձեռնվի նաեւ կաթ վերամշակող տնտեսվարողներին։ Կաթի մթերումը սեզոնային բնույթ է կրում, և մեծ մասամբ մթերումն իրականացվում է հենց արոտային սեզոնին, և այդ ժամանակաշրջանում կաթի գինը նվազում է և առաջացնում է գյուղացիների դժգոհությունը։ Արդյոք այս նախագծով մենք որոշակիորեն կարգավորում ենք այդ հարցը և այդ խնդիրը լուծվում է, թե ոչ։ Անկեղծ ասած, մեծամասամբ հենց այս խնդիրների կարգավորմանը ուղված է։ Նայեք, բարձր սեզոնի, երբ որ կատնատությունը կենդանի հենց ինչպես նշեցիք, արոտային սեզոնին շատանում է, և կաթի պրոֆիցիտ է առաջանում, տնտեսվարունները ստիպված են լինում այդ կաթը գնել, հետո պահել ապագայում օգտագործման համար կամ վերամշակել հետագայում վաճառ, որտեղ այդ սպառման ծավալը տվյալ ժամանակաշրջանում չի համընկնում ձեռբերված կաթի հետ։ Իրանք ինչ պետք է անեն, ստիպված ներգրավում են վարկային միջոցներ բարձր տոկոսադրույքով, այդպիսի պատճառով, քանի որ իրանց վաճառված միավոր ապրանքի գինը ստատիկ է, նույնն է մնում, իրանք ստիպված հումքն են իջեցնում և ավտոմատ իջեցվում է կաթի գինը։ Այսինքն գոնե այս բացատրություններ, երբ որ մենք կաթ վերամշակող ընկերությունների հետ խոսել ենք, այս բացատրությունն է, որը տրվել է, և իրանք հենց իրանց հետ քննարկման արդյունքում ենք այս կարգավորումը ներկայացրել։ Նպատակային վարկերը պետական սուբսիդավորման արդյունքում տնտեսվարողներին կհատկացվեն տարեկան ընդամենը 3%-ով։ Վերամշակողները կարող են պետությունից վերցնել մինչև 1.5 միլիարդ դրամի գումար, աշխատել, հետո վերադարձնել։ Գյուղնախարարն ասաց, գումարն ուղիղ փոխանցելու են ֆերմերներին։ Պայմանագիրը կնքվում է վերամշակողի հետ, բայց գումարը ստանում է անմիջապես ֆերմերը։ Զրոյից վերամշակող կազմակերպություն պետք է լինի՝ կաթի, պահածոյի, չգիտեմ, հյութի։ Գյուղատնտեսության նախարարը նաև հավելեց, խոստացված գյուղապահովման ծրագիրը 5 մարզում արդեն իսկ սկսվել է, դասընթացներ են անցկացվել, պայմանագրեր կնքվել, բայց բուն պոլիսների վաճառքը մարտի 1-ից չեն հասցնի անել։ Գումարը դրած է դեռևս տարվա սկզբից բյուջեի մեջ, ասում մենք արդեն 500 միլիոն դրել ենք, բայց կարծում եմ այդքանի պահանջարկի լինի, մենք այնպես ենք արել, որ ցանկացած շատ պահանջարկի դեպքում մենք բավարարենք գումարը։ Հայաստանում մոլախաղերով հրապուրվելը կդառնա շատ ավելի դժվար։ Պատգամավորների առաջարկներով կառավարությունը խաղային բնագավառի կարգավորումներին սահմանափակումներ է ավելացնում։ Տարիքի ստուգումից հետո միայն հնարավորություն կտրվի մուտք գործել և իրականացնել կամ կազմակերպված խաղերին մասնակցություն ունենալ, և նաև մի այլ սահմանափակում, և եթե մոլախաղերով տարված լինելու հիմքով կան նաև դատական գործընթացի արդյունքում կայացված վճիռներ, ապա այդ անձանց մուտքը նույնպես կսահմանափակվի։ Կառավարությունը մերժեց Լուսավոր Հայաստան խմբակցության օրենսդրական նախաձեռնությունը, որով առաջարկվում էր խորհրդանական վերահսկողություն իրականացնել դիվանագետների նշանակման հարցում։ Դրա համար ասացին, մի քանի պատճառ կա, բայց որ ամենակարևորն է, դիվանագետներին նշանակումը և հետ կանչելը բխում է սահմանադրության պահանջից և չի նախատեսվում ընթացակարգային կամ քննարկման այլ փուլ։ Նման կարգավորումներ կան, ենթադրում եմ, ուժեղ նախագահական ինստիտուտով երկրներում, և պարլամենտական երկրներում նման կարգավորումների կարիքը ուղղակի չկա, որովհետև փաստացի ազգային ժողովի թիմը և կառավարության թիմը իրենք ենթադրվում են, որ նույն թիմերն են, և հետևապես միգուցե ավելի աշխատանքային կարգով ազգային ժողովի մեր գործընկերները կարող են ծանոթանալ նշանակվող դեսպանների հետ։ Շախմատի տունը կմիացվի Գասպարյանի անվան շախմատի ու շաշկու օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցին։ Որոշման հետ բոլորը համաձայն էին միայն, թե արտակարգ իրավիճակների նախարարը մտավախություն ուներ, թե Տիգրան Պետրոսյան անունը միավորման արդյունքում կարող է դուրս գալ։ Համենայն դեպս նախագծում այդպես էր գրված։ Մեր Կոմիտեի նիստի քննարկումների արդյունքում ես որքան որ հիշում եմ, ֆիքսեցինք, որ Տիգրան Պետրոսյան անունն է մնում, ճիշտ եմ հիշում, պան Ղազարյան։ Այո, իրականում նախարարական կոմիտեի ժամանակ առաջարկությունը եղավ, և ես ինչքան տեղյակ եմ, փոփոխությունը եղել է։ Գործադիրը նիստն ավարտեց շնորհավորանքներով, փոխվարչապետ Ավինյանը 30-ն է բոլորում, դահլիճից դուրս եկան միայն ծափահարություններից և բարեմաղթանքներից հետո։ Ուզում եմ ձեզ շնորհավորել, մաղթել առողջություն և ասել, որ ձեզ հետ աշխատելը շատ հեշտ է և հաճելի, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։
Շատ շնորհակալ եմ։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Այս երկու օրը որոշները հաստրեցին ինձ մահախոսական կարդալ, բայց ուզում եմ ասել հետևյալը, որ գերեզմանոցում էլ լինեմ, կոռուպցիայի դեմ կռիվ եմ տալու, Հայաստանի ազատության, անկախության ու զարգացման համար կռիվ եմ տալու։ Այսօր կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասել է պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանը։ Անկախ նրանից, թե ով կլինի պետական ծառայողը, օրենքի առաջ բոլորը պետք է հավասար լինեն։ Սամվել Ադյանն ու Գևորգ Խաչատրյանը ՊՎՑ օրինակելի ու լավագույն աշխատակիցներից են, նշել է նա։ Ես տեղյակ եմ եղել կոռուպցիոն գործարքի մասին, հա? Դուք հիմա ուզում եք, որ ես հաղորդում տամ հանցագործության մասին ին վերաբերյալ, նման բան չի կարող լինել։ Ուրեմն, հարգելի լրագրողներ, Ա, անկախ նրանից, թե ով կլինի այդ պետական ծառայողը, օրենքի առաջ բոլորը պետք է հավասար լինեն։ Բ, Սամվել Ադյանն ու Գևորգ Խաչատրյանը պետական վերահսկողական ծառայության օրինակելի ու լավագույն աշխատակիցներից են։ Գ. Այդ մարդկանց մեղքը պետք է ապացուցվի։ Դ. Այս պարագայում ԱԱՑ-ին, իմ գործընկերներին, ես արդեն վերևը կոչ եմ արել, մի անգամ էլ կոչ եմ անում, որ նախաքննական փուլում պահեն գաղտնիությունը։ Եվ որևիցե մուտիլովկաների ինչ-որ դեմքով մուտիլովկաներով հայտնի մարդկանց ձեռքում պետք է չհայտնվեն նման ինֆորմացիաներ։ Շարունակում եմ, Ե, մեր լրատվական ծառայությունը էս ունտամ։ Մեր լրատվական ծառայությունը չի կարող ԱԱՑ լրատվական ծառայության դերը կատարի։ Այսինքն, եթե գործ կա, ուրեմն պետք է այդ գործի մասին ԱԱՑ լրատվականը տեղեկացնի։ Հայաստանի իրանական գազի համաշտարանցիկ երկիր դառնալու հնարավորությունը միայն դրական կարող է ազդել Հայաստանում եղած ենթակառուցվածքն արդյունավետ օգտագործելու համար։ Կառավարության այսօրվանիստից հետո լրագրողների հետ զրույցում ասել է տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյանը. Կարծում եմ, կանչ օգտագործված ծավալներ այսօր եղած հզորությունները թույլ են տալու կրկնապատկել քանակներ, ասել է նա։ Որքան ես տեղյակ եմ, առնվազն այդ ընդհանուր պոտենցիալի կեսն է օգտագործվում կամ ավելի պակաս գազամուղի։ Այո, համապատասխանաբար պատասխանն է այո, մանրամասնել էներգետիկայի նախարարության։ Պարոն նախարար, իսկ իրանական ներդրումների ակտիվություն կա Հայաստան վերջ մեկ տարվա ընթացքում ինչ-որ ընկերություն կա, որ ներդրումը կատարել կա, ինչ-որ դրան։ Վստահ եմ կան, մեկը կարող եմ առնվազն նշել, հիշում եք, որ Վանաձորում իրանական մեկ ներդրող հետաքրքիր արտադրություն է նախաձեռնել, արդեն սարքավորումներ են կրված, տեղակայված գազաբալոնների պլաստիկ արտադրություն է դա իրենից ներկայացնում, կողմնորոշված է լինելու արտահանմանը, հիմնական արտահանման շուկաները դեպի Ռուսաստանի Դաշնություն և Եվրոպա, ասում են, որ գարնանը արդեն վերջին սարքավորումները կներկրվեն և արտադրությունը կգործարկի, վստահ եմ, որ միակ իրանական ներդրումը չէ։ Իսկ առաջիկայում կան ընկերություններ, որ պատրաստվում են նորից ներդրումներ անելը իրանական ընկերություն։ Վստահ եմ, որ այո։ Եկ նույն ներդրողները ունեին նաև այլ ներդրումային ծրագրեր, դրանք չեմ կարող ասել, թե պատրաստվածության ինչ աստիճան էին և որքան շուտ կանցնեն իրականացման փուլ, բայց իրենք ունեն նաև երկրորդ ծրագիր առնված։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի այսօրվա նիստի ընթացքում քննարկվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին նախագծի վերաբերյալ եզրակացություն ներկայացնելու հարցը։ Ձեր այս օրինագծից կօգտվեն ծանր հանցագործություն բռնաբարություն կատարած անձինք Լուսավոր Հայաստան խմբակցության առաջարկին, այսպես է արձագանքել Իմ քայլը խմբակցության պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանը։ Հիշեցնենք, որ Էդմոն Մարուկյանն առաջարկել է 2004 թվականի հունիսի 9-ից մինչև 2018 թվականի նոյեմբերի 1-ը կալանավորների մինչև դատավճիռի օրինական ուժի մեջ մտնելը կալանքի տակ պահելու ժամկետը մեկ օրվա փոխարեն հաշվարկել 1.5 օր։ Ինչքան ծանր պատիժը, ինչքան ծանր հանցագործությունը անձը կատարել, այնքան այդ անձը քիչ է ազատազրկման վայրերում մնալու։ Տեսեք ինչն է տրամաբանությունը։ Մի ձեր ասած թեթև եւ միջին ծառայության հանցագործության դեպքում որպես կանոն խափանմիջոց կալանք չի ընտրվում, խափանմիջոց կալանք որպես կանոն ընտրված ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություն կատարած անձանց
նկատմամբ։ Հետևաբար այս ձեր օրինագծից կօգտվեն ծանր սպանություն, բռնաբարություն եւ այլ նմանատիպ ծանր հանցագործություն կատարած անձին եւ չեն օգտվի ավելի թեթեւ եւ միջին ծառայության կատարած անձին, որովհետեւ հասկանալի է իրենք ավելի քիչ է պատամիջոց ընդունում։ Հետևաբար այս տրամաբանությունը իշխանով է ընդունելի։ Մյուս հարցը, ես չեմ բախվում ժամանակի շրջիկի օրինակը բերելու համար, բայց հավատացեք, բազմաթիվ դեպքեր կլինեն, երբ մենք ուղղակի ստիպված կլինենք վնասի հատուցում տալ, որտեղ կստացվի փաստացեն մարդը ավելի շատ նստել է կալանքի տակ, քան իր պատիժն է սահմանված։ Մենք ասում ենք ԿԿ-ներում այս պահին գտնված մարդկանց վրա տարածում ենք այս օրենքը, որը որ աշխարհի արդյունքում կազատվի, կազատվի, նրանք չեն կարող նման հայց ներկայացնել դատարան։ Դուք պաշտպանեք, դուք չգիտեք։ Եվ օրենքի են դրույթը, որ հետադարձ ունի եւ բարենպաստ պայմանները բնականաբար նախատեսում սուբյեկտի համար, դա տարածվում է նրանց վրա, ովքեր որ այդ բարենպաստ պայմանից կարող են օգտվել այդ պահին, ոչ թե նրանց վրա, ովքեր որ կարող են հետո գան ասեն, բայց որ ես եմ ստացողների բանկներ կամ որ ես որ դստել եմ, եթե սենց հաշվենք, ես պիտի 6 ամիս քիչ նստեի։ Մենք նոր պատիժ չենք նշանակում մարդկանց։ Մենք այս պահին ԿԿՀ-ներում գտնվող մարդկանց ենք անդրադառնում եւ ավելին ասեմ, փաստ չի, որ շատ-շատերը ազատվել են։ Օրինակ, ձեր օրինակին հակառակ օրինակ բերեմ։ Մեկը 1 տարի եղել է նախտական կալանքի տակ, ազատազրկման ձեով պատիժ նշանակել դատարան օրինակ 10 տարի։ Այդ իրա 1 տարին հաշվարկել են 6 ամիս հանել։ Խնդիրը այդպես մեծ, որ այդ մարդը մի տարի հերթով ակնել 6 ամիսեր հաշվարկին։ Կարծում եմ ոչ։ Սրամասին նախելից։ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից ներկայացված նախագիծը կառավարությունը մերժել էր, մերժեց նաև ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովը։ Այս առնչությամբ Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավոր Նաիրա Զորաբյանը լրագրողների հետ զրույցում ասել է, նորից նախագիծը դնել շրջանառության մեջ իմաստ չունի, որովհետև կառավարության կոնցեպտուալ քաղաքականությունը այս նախագծի վերաբերյալ պարզ է։ Մենք պատրաստ էինք գնալ կոնսենսուսի, սակայն ցավոք կառավարությունը տվել էր բացասական եզրակացություն։ Մենք Բարգավաճ Հայաստան խմբակցությունում կքննարկենք, հիմա եթե իսկապես իրենց կողմից լինի առաջարկ ստեղծել աշխատանքային խումբ, որի արդյունավետության անկեղծ ասած ես մեծ հավատ չեմ տածում, որովհետև նման հարցերը պիտի լուծվի օրենքով, որովհետև միևնույնն է, աշխատանքային խմբի աշխատանքի արդյունքը պիտի լինի օրենսդրական նախաձեռնություն։ Օրենսդրական նախաձեռնությունը ներկայացված էր, որտեղ կային վիճահարույց կետեր։ Մենք պատրաստ ենք, ես ասում եմ, որ պատրաստ եմ գալ կոնսենսուսի, անգամ պատրաստ եի հրաժարվել այն դրույթից, որ այն տարածական լինի, տարածվի ապագայի վրա, չնայած որևէ մեկս չենք կարող կանխատեսել, որ նմանատիպ երևույթներ չեն լինելու այլևս, օրինակ ասենք 2 կամ 3 ամիս հետո նախնական կալանքի պահպանման վայրերում։ Այսինքն ես փորձեցի գնալ առավելագույնս կոմպրոմիսի ճանապարհով։ Հայաստանի Հանրապետության ժողովրդի արչակ երթվումը դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի կիրառականությունը եւ բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Հանրապետության նախագահի նստավայրում նախագահ Արմեն Սարգսյանի ներկայությամբ տեղի ունեցել Տավուշի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Սյուզաննա Ուլիխանյանի, Սյունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Գնել Գասպարյանի, Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Մարինա Տաշչյանի, Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արմեն Հովանիսյանի երթման արարողությունը։ Նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորել է նորանշանակ դատավորներին եւ հաջողություն մաղթել պատասխանատու աշխատանքում։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում վերսկսվել է Կարինե Պապանյանի եւ նրա նորածնի մահվան հետ կապված քրեական գործի քննությունը։ Առաջին նիստին քնիչը չի ներկայացել դատարանին, չեն փոխանցվել նաեւ քրեական գործի հետ կապված նյութերը, ինչը դարձել է դատական նիստի հետաձգման պատճառ։ Քննիչի որոշումը բողոքարկել ենք վերադասության կարգով դատախազին, ստացել ենք կրկին նույն ապովանդակ մերժում, այս պահին մենք վիճարկում ենք 2 որոշում՝ քննիչի որոշումը գործը կարճելու եւ նաեւ դատախազի մերժման որոշումը մեր բողոքի կապակցությամբ։ Այսօր դատական նիստը հետաձգվեց այն պատճառով, որ չէր ներկայացել
քննիչը եւ նաեւ չէր ներկայացրել դատարանին քրեական գործի նյութերը, որը առաջնային եւ կարեւոր է դատարանի համար, որովհետեւ մեր ներկայացրած բողոքի հիմնավորումները ճշտվեն նաեւ գործում եղած հաստատիղներով, ապացույցներով, հիմնավորումներով։ 5 տարվա վաղեմություն ունեցող քրեական գործը դատարանում երկրորդ անգամ է լսվում։ Ըստ ուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Աննա Դավթյանի 2016 թվականին գործը կարճվել էր, սակայն հետագայում քննիչի եւ դատախազի որոշումը անվավեր էր ճանաչվել։ Իմ պաշտպանյալային վստահորդը գտնում է, որ արկա է բժշկի մեղքը, ամփոփությունը տվյալ դեպքում եւ քանի որ քրեական օրենսդրությունն էլ նախատեսում է բժշկի պատասխանատվությունը իր մասնագիտական պարտականությունները ոչ պատշաճ կատարելու դեպքում մահվան ելքի հետևանքի համար, այդ առումով արդեն 5 տարի է ինչ նշված քրեական գործի շրջանակներում տարվում է նախաքննություն։ Դեպքը տեղի ունեցել 2014 թվականին Գյումրու Մոր և Մանկան ավստրիական հիվանդանոցի ծննդաբերական բաժանմունքում հենց ծննդաբերության ժամանակ է գրանցվել 39-ամյա կնոջ մահը։ Մասնագետների խոսքերով կնոջ վիճակը հանկարծակի է վատացել, հնարավոր չի եղել փրկել ոչ նրա, ոչ էլ երեխայի կյանքը։ Դեռ այն ժամանակ վստահեցրել են, որ սարքավորումները և մարդկային գործոնը դեռ չեն խաղացել։ Մահացած կինն ուներ 3 երեխա, ընդհանուր թվով ունեցել է 7 հղիություն և 3 ծննդաբերություն։ Մասնագետները պնդել են, որ բուժհաստատության աշխատակիցները բոլորն էլ իրենց աշխատանքի վայրում են եղել և պարտականություններն առանց թերացման են իրականացրել, սակայն դուժողի իրավահաջորդի ներկայացուցիչը այլ բան է պնդում, ելնելով գործի տարիների քննությունից։ Մենք վիճարկում ենք այն հանգամանքը, որ նախ էմբոլիա կարող է չառաջանար, եթե բժիշկը այդ պահին լիներ հիվանդի կողքին, որովհետև արդեն կնոջ մոտ սկսված են եղել ծննդաբերության այդ բոլոր իրավիճակային սիմպտոմները, սակայն բժիշկը տեղում չի եղել, բացակայել է հիվանդի կողքից այն դեպքում, երբ որ ինքը հերթապահ է եղել այդ օրը, մայիսի 28-ին, բայց ընդհանրապես եղել է սկսնակ բուժքույրը։ Դուժող Կարինե Պապանյանի իրավահաջորդ Սամվել Հովանիսյանը, որը կնոջ ամուսինն է, պնդում է, որ առկա է բժշկի մեղքը և նա գնալու է մինչև վերջ այդ փաստն ապացուցելու համար, իսկ տիկնոջ հղիության ամբողջ ընթացքին, ինչպես նաև ծննդաբերությանը, հետևել է գինեկոլոգ Վահագն Մադոյանը։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։ Ամուսնուն իսկում սպանում են, երեխին 5 անգամ խփում են գլխին, իրեն շատ ծեծում են։ 1988 թվականի փետրվարի 27-29-ը Բաքվից 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սումգայիթ քաղաքում ադրբեջանական իշխանություններն իրականացրեն հայերի բնաջնջումը, որն ուղեկցվում էր հայերի ունեցվածքի թալանով և ոչնչացմամբ։ ԽՍՀՄ ղեկավարության լռության պայմաններում 3 օրվա կոտորածների ընթացքում վիրավորվեցին և սպանվեցին բազմաթիվ մարդիկ, ընդ որում սպանվածների մի մասը տանջամահեր արվել, իսկ դիակներն այրել էին։ Հայ ազգի թեմ իրականացրած այս հանցագործության նպատակն էր կանխել արցախյան շարժումը, հայերին ահաբեկելով նոր արյունահեղ գործողությունների հեռանկարով, կանխել արցախյան ազատագրական պայքարի տարածումը։ Անցել են տասնամյակներ, բայց հայրենակիցների կորուստը դեռ երկար կհիշվի։ Սումգայիթյան զոհերի հիշատակի նվիրված հուշարձանի մոտ ծաղկներ են խոնարհելու Գյումրու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ ու քաղաքացիներ։ Այդ օրերին Գյումրին ևս ընդունեց ու տանիք տրամադրեց հայրենիք վերադարձածներից շատերին։ Հիմնականում նրանք տեղավորվեցին այն տարածներում, որտեղ երկրաշարժից հետևանքներ չկար, չէր փլուզվել, նրանց սկզբնական շրջանում տեղավորվեցին ժամանակավոր կացարաններում, հետագայում ծրագրեր եղավ, բարեգործական ծրագրեր, պետության կողմից իրականացված ծրագրեր, և նրանք նորից ընկրկնու տեղավորվեցին, ինտեգրեցին Հայաստանում։ Իսկ Գյումրիում, Շիրակի մարզում, ճիշտ է, եղան անձիկ, որ նաև այստեղ ներկայացան, և մենք մեր ունեցած համայնքը, Գյումրի քաղաքը, Շիրակի մարզ են ժամանակներ մարզ չէր, տարածները իրենց հնարավորության սահմաններում նրանց կացարաններով ապահովեցին, յուտական միջոցներով ապահովեցին։ Նաև ցեղասպանություն չի նշանակում, որ մարդկային զոհեր լինի, ցեղասպանություն նաև նյութական և մարդու բնակարանի կորուստն է։ Այդ Սումգայիթ քաղաքը սովետական շրջանում կառուցած քաղաք է, հայերը մեծ ներդրումներ են ունեցել այդ քաղաքում և կորցնելով իրենց ամեն ինչը դարել են վտարանդի։ Մենք այսօր հավաքվել ենք հիշելու մեր ամեղ զոհերի հիշատակը։
Նախ տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի ղեկավարությունը շնորհակալություն հայտնեց այն կրթական հաստատություններին, մասնավորապես մարզային ու քաղաքային դպրոցներին, որոնց հետ համագործակցել է։ Բուհի ներկայացուցիչները շնորհակալագրեր բաժանեցին Գյումրու ու Շիրակի մարզի մի շարք դպրոցների տնօրեններին։ Համագործակցության մեկ օր խորագրով միջոցառմանը ներկա էր նաև Շիրակի նորանշանակ մարզպետ Տիգրան Պետրոսյանը։ Պաշտոնյան կարևորեց տնտեսագիտականի դերն ու նշանակությունը, ընդգծելով, որ այս կառույցը ապագա տնտեսագետներ է տալիս։ Երկրում օրակարգում հենց առաջնահերթություններում ֆիքսվել է տնտեսական հեղափոխությունը։ Որին համոզմամբ հետ ոչ միայն նաև իմ, այդ հեղափոխությունը առանց կրթական ոլորտի հեղափոխության ինքը չի կարող տեղ ունենալ մեզ։ Կրթությունն է այն բազան, կրթությունն է այն հենքը, որի վրա մենք կարող ենք որևէ կերպ երաշխավորված լուրջ տնտեսություն ունենալու, ու ես համաձայն եմ, որ այդ կրթությունը իր բոլոր շղթաներում այսօր որոշակի առումով վերանայվելու փիլիսոփայությունը, մոտեցումները վերաընկալվելու խնդիր ունեն։ Այսօր հրավեր ստացել են այս միջոցառմանը բոլոր այն մարդիկ, ովքեր Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի ուսանողի մասնակից դառնալու ճանապարհին ունեցել են իրենց ուրույն քայլը և իրենց ներդրումը։ Այնուհետ հենց մարզպետի ձեռքով տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի հերակա բաժնում սովորող հանրային ֆինանսներ բաժնի 15 ուսանողի հանձնվեցին մագիստրոսական դիպլոմներ։ Մեր ՊՀ բազմաթիվ քննարկումներից հետո այս ուղղությամբ մի շարք նախաձեռնություններ ունի, ու այդ նախաձեռնություններից մեկը հենց օգնական ծրագիրն է, որ եկել է լրացնելու այն ուսումնական պրակտիկայի գործընթացը, որը արդեն օրենքով սահմանված կա։ Մենք մտածել ենք մի մեխանիզմ, որը լրացնելու է այդ բացը և հնարավորինս մեր ուսանողներին ինտեգրելու է աշխատաշուկայում։ Տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղում մեկնարկում է օգնական կոչվող ծրագիրը, սա ևս ինքնանպատակ չէ։ Օգնականը 16 կառույցի հետ համագործակցության սկիզբ է դնում։ Այս ծրագրի շրջանակում մեկ ամսյա ընդունելություն է անցկացվելու պետական կառավարման և այլ ոլորտներում, ուհի ուսանողները հնարավորություն ունենան գործնական գիտելիքներ ստանալ անձամբ գործարաններից և պետական համակարգում աշխատողներից։ Տնտեսագիտականի Գյումրու մասնաճյուղը ուշագիր ստորագրեց այս կառույցների, ինչպես նաև բարկային մի շարք կազմակերպությունների հետ։ Համագործակցության հուշագիրը ստորագրվեց նաև Շիրակի մարզպետարանի ու Գյումրու համայնքապետարանի հետ փոխշահավետ գործառույթների տեսլականով։ Կիմա Եղշացյան, Խան Հովանիսյան, այսօր։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան փետրվարի 28-ին կայացած ճեպազրույցի ժամանակ մեկնաբանել է Բաքվում անցկացված հակահայկական երթին ռուս պատգամավորների մասնակցության հարցը։ Այնտեղ մասնակցել են ռուս պատգամավորներ, կարծում եմ արդարացիկ լինի այդ հարցն ուղղել անմիջապես նրանց, թե ինչպես են իրենք ինքնուրույն կազմակերպել մասնակցությունը տվյալ միջոցառմանը։ Մենք արդեն նշել ենք, որ արտաքին գործերի նախարարությունը չի հանդիսացել միջոցառման համակազմակերպիչը, ասել է Զախարովան, պատասխանելով հայ լրագրողի հարցին, թե ով է եղել պատգամավորների Բաքու մեկնելու և միջոցառմանը մասնակցելու կազմակերպիչը։ Բացի այդ, Մարիա Զախարովան վերահաստատել է Ռուսաստանի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցում, նշելով, որ Ռուսաստանի Դաշնությունը շարունակելու է աշխատել հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Ղարաբաղյան սարսափելի հակամարտությունը մահ և տառապանք է բերել բազմաթիվ անմեղ մարդկանց, և ադրբեջանցիներին, և հայերին, և Ռուսաստանը մշտապես դա մեծ ողբերգություն է համարել։ Մեր երկիրը զգալի ջանքեր է գործադրում այդ հակամարտության խաղաղ կարգավորման համար։ Մենք այսուհետ ևս առաջնահերթ ուշադրություն կդարձնենք այդ հարցին տարածաշրջանում, շեշտել է Մարիա Զախարովան։ Վիսկոնսին նահանգի պատմության մեջ առաջին խոշոր վթարն է գրանցվել, բախվել է 131 մեքենա, 1-71-ից ավելի վիրավոր կա, պատճառը եղանակային վատ պայմաններն են, վթարի վայրում մեծ խցանում է առաջացել։ Բելգիայում խոշոր հրդեհ է բռնկվել ակվապարկում, որի բացումը պետք է տեղի ունենար հաշված օրեր անց։ Նշվում է, որ հրդեհը բռնկվել է դեռևս անհայտ պատճառներով որոտացած պայթյունի հետևանքով։ Կրակը ոչնչացրել է գրեթե բոլոր ջրային բլրակները, որոնք ուղղակի հալվել են։ Հայտնի է, որ ջրային զվարճանքների կենտրոնի շինարարության համար ծախսվել էր 33 միլիոն եվրո։ Ակվապարկը պետք է բացվեր առաջիկա շաբաթ օրը, սակայն այժմ բացումը ստիպված կլինեն հետաձգել անհայտ ժամկետով։
Կորեա ԱՄՆ գագաթնա ժողովի երկրորդ օրը նեղ կազմով կես ժամանոց բանակցություններ են եղել, այնուհետև տեղի են ունեցել հանդիպումներ ընդլայնված կազմով, երկու երկրների առաջնորդները ելույթ են ունեցել լրագրողների մոտ։ Թրամփն ու Կիմ Չեն Ընը նախատեսվածից շուտ են լքել այսօրվա գագաթնա ժողովի անցկացման վայրը, իսկ համաձայնագիրը, որի մասին երեք Սպիտակ տունը հայտարարություններ տարածել, չի ստորագրվել։ Այն հարցին, թե ինչու ամերիկյան պատվիրակությունը հեռացավ բանակցությունների վայրից, Թրամփը պատասխանել է. Պատճառը պատժամիջոցներ նեին։ Նրանք համաձայն էին ապամիջուկայնացման այն պայմանով, որ ամբողջովին չեղարկվեին իրենց երկրի նկատմամբ սահմանված պատժամիջոցները, իսկ մենք դեմ ենք դրան, հետևաբար մեր պատվիրակությունը ստիպված էր հեռանալ։ Պակիստանի զինվորականները խախտել են հրադադարի ռեժիմը եւ Հնդկաստանի հյուսիսային Ջամու եւ Քաշմիր նահանգի մի քանի բնակավայրեր գնդակոծել։ Նշվում է, որ հնդկական բանակը պատասխանել է։ Հիշեցնեմ, երեք պակիստանի բանակը հայտնել էր, որ հնդկաստանի ռազմաօթային ուժերի երկու օթանավ խոցվել են պակիստանի օթային տարածքում։ Սպիտակ տունը երկրներին կոչ է արել իրավիճակի կայունացման կոնկրետ քայլեր ձեռնարկել։ Մարիա Ռաքելյան, Կարեն Հադևոսյան, այսօր։ Ցեղասպանությունը փոխում է ոչ միայն այն վերապրած ժողովրդի, այլև այն իրագործած երկրի էությունը։ Այս մասին Միացյալ Նահանգների կոնգրեսում անցած քննարկմանն ընդգծեց ցեղասպանությունն ուսումնասիրող գիտնականների միջազգային ընկերակցության նախագահ Հենրի Թերիոլը։ Հայդատի հանձնախմբի կողմից կազմակերպված քննարկումը նվիրված էր ցեղասպանություն եզրն առաջին անգամ գործածության մեջ դրած իրավաբան Ռաֆայել Լեմկինին, ով ամբողջ կյանքը նվիրեց ցեղասպանությունը որակող եւ դատապարտող իրավական հիմքերի ստեղծմանը։ Լեմկինի կողմից ցեղասպանության որակումը տալուց 75 տարի անց ցեղասպանությունները դեռ տեղի են ունենում, վերափոխելով թե դրանց զոհերին եւ թե իրականացնողներին։ Սակայն եթե Ավստրալիայի կառավարությունն ինքը առանց որևէ արտաքին ճնշման ճանաչեց Ավստրալիայի բնիկ բնակչության դեմ 18-19-րդ դարերում իրագործած ցեղասպանությունը, Անկարայի կողմից հայոց ցեղասպանության ժխտումը վնասում է նաև մեր օրերի Թուրքիայի զարգացմանը, նշում է Թերիոլը։ Իրականում կարելի է տեսնել, թե ինչպես հայոց ցեղասպանությունն իրականացրած մարդիկ հետագայում Թուրքիայի իշխանությունն են կազմել, եւ հենց նրանք են ուրվագծել այսօրվա Թուրքիայի ռազմական, տնտեսական եւ քաղաքական համակարգի հիմունքները։ Ուստի ինչու ենք զարմանում, որ տասնամյակներ անց այնտեղ հարվածի տակ են նոր խումբ՝ քրդերը։ Քննարկմանը ներկա Հայաստանում ԱՄՆ-ի նախկին դեսպան Ջոն Էվանսն իր կողմից շեշտեց, որ Լեմկինը հենց այն մարդն էր, ով լրացրեց ցեղասպանությունն իրագործողներին պատասխանատվության ենթարկելու համար անհրաժեշտ իրավական բացը, սակայն արդարության հասնելու համար այն բավարար չէ։ Անհրաժեշտ օրենքներն առկա են, սակայն բացակայում է այդ օրենքների նկատմամբ հարգանքը։ Այդ օրենքները գործածելու համար անհրաժեշտ են նաև դիվանագիտական ջանքեր։ Ես խորհուրդ կտայի աշխատել ժողովրդավար երկրների հանրությունների հետ, որպեսզի այդ հանրությունները պահանջեն իրենց կառավարությունից միջազգային ասպարեզում աջակցել ցեղասպանության ճանաչումը։ Հերի Թիրոլը համաձայն է, ցեղասպանության դեմ պայքարը մեկ անձի պայքար չէ, այն պահանջում է հանրային ջանքեր։ Ամոթ է շատ, որ ճանկի ճամպին, իսկական թորը չի քաշե պապին։ Թիմերը կազմված պապից ու թորից պայքարում են լավագույնի կոչման համար։ Խաղում են շախմատ, ինտելեկտուալ այս մարզաձևն օգնում է նրանց մտերմանալ։ Արդեն այս տարիքում երեխաները հնարավորություն են ստանում զգալ, թե ինչ է մրցակցությունը, ընդօրինակել ավելի փորձառու պապերի լավագույն կողմերը, հարգել մեծերին, ինչու՞ չէ օգնել նրանց հաղթանակ տանել։ Մրցաշարը նաև նպատակ ունի ապահովել մասնակիցների ակտիվ հանգիստը։ Մարզական տեսակետից ճիշտ է, պապիկները մի քիչ փորձառու են, այնուամենայնիվ, բայց թորնինգները երիտասարդ են, ավինով են, խրոխտ են, լավ են կազմատերում, լավ կազմատերված խաղում են, տեղեր կա, որ թորնիկներն են ուսուցանում, սովորեցնում պաբիկներին, տեղեր կա, որ պաբիկն է թորնիկին ուղղություն տալիս։ Շախմատը իմ համար ապրելակերպ է, ես սիրեմ շախմատով զբաղվել, պաբիկի հետ շատ եմ խաղցել, կողքից էլ տեսել եմ նրա խաղը և քայլերը սովորել։ Երկրորդ տարին է անցկացվում Պապուտոր շախմատի մրցաշարը։ Արդեն ավարտվել է տարածաշրջանային փուլը, մարզային փուլին մասնակցում են մարզի համայնքները ներկայացնող լավագույն թիմերը, որոնք առավել բարձր արդյունքներ են ցույց տվել 79 թիմից։ Թորների տարիքը չպետք է գերազանցի 14 տարեկանը, իսկ անհրաժեշտության դեպքում պապերին կարող են փոխարինել տատերը։ Հետաքրքիր միջոցառումներ կարելի է, ինչպես ասում ենք, սա սերտների համերաշխության մրցումներ է, քան որ Պապը օգնում է թորին, թորը օգնում է պապին մրցապայքարում։ Հիմնական նպատակը
այս մրցաշարի ու այդ բերելու շախմատին առավել տիրապետող եւ դպրոցականների եւ տարեցների լավագույններից կազմվելու են քաղաքի ու մարզի հավաքական թիմերը, իսկ պապերն ու տատերը հնարավորություն կունենան ուժերը փորձել տարեցների հանրապետական խաղերին, որում ընդգրկված է նաեւ շախմատը։ Մարզային փուլը կայացավ առանց բացականների, ինչը խոսում է արդեն մրցումների պահանջված լինելու մասին։ 26 թիմից 10-ը ներկայացնում են Գյումրին, մյուսները նաեւ համայնքները, յուրաքանչյուրից 3-ական թիմ։ Մասնակիցները ներգրավում են մարզի բոլոր տարածաշրջանները՝ Աշոտ, Կամասիա, Ախուիրան, Արտիկ, Անի, սկսած ամենահեռավոր գյուղից, սկսած Սիզավետից մինչև Լանջիկ։ Այս մրցումներով տրվել է մարզական տարվա մասսայական միջոցառումների մեկնարկը։ Մոտակա ամիսները կլինեն բավականին հագեցած, կկազմակերպվեն ոչ միայն շախմատի, այլ նաև այլ մարզաձևերի մրցաշարեր։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։